Հիվեցին Արամ Խաչատրյանի ծննդյան օրն է, ու արդեն 15 տարի այդ օրը Հայաստանում յուրօրինակ են տոնում։ Մեծ կոմպոզիտորի ծննդյան 100-ամյա հոբելյանի կապակցությամբ Արամ Խաչատրյան երիտասարդ կատարողների միջազգային մրցույթը հիմնադրվեց, որին մասնակցել և մրցանակակիր են դարձել հետագայում մեծ ճանաչում գտած մի շարք երաժիշտ կատարողներ։ Յուրաքանչյուր տարի մրցույթին մասնակցում են կատարողական արվեստի որոշակի ճյուղի ներկայացուցիչներ։ Այս տարի մինչև 30 տարեկան 12 երկրների դաշնակահարներ են մրցելու միմյանց հետ։ Մրցույթին ընդառաջ գալա համերգ տեղի ունեցավ Ազատության համերգասրահում, ծաղկաքաղ համերգից Սպարտակի և Ֆիրգիայի ադաջյոն Սերգեյ Սմբատյանի գլխավորած Հայաստանի սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ։ Thank you.
Արամ Խաչատրյան մրցույթն անցկացվում է 3 փուլով։ Երկրորդ եւ երրորդ փուլերում մասնակիցները պետք է պարտադիր կատարեն Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները։ Եզրափակիչ փուլ անցած դաշնակահարները հանդես կգան Հայաստանի Սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Մրցույթի հաղթողների եւ դափնեկիրների անունները հայտնի կդառնան հունիսի 14-ին կանալիք Փակման գալա համերգի ընթացքում։ Մրցույթի մասնակիցներին խրախուսելու համար վերջում առաջարկում ենք լսել Հայաստանի վաստակավոր արտիստ դաշնակահար Հայկ Մելիքյանին, որ կկատարի Խաչատրյանի դաշնամուրի կոնցերտը։ Thank you.
Thank you.
Thank you.